այն փաստը, որ պետք է անցնեինք Հակարիի կամուրջը, այդ երեխու համար շատ մեծ խորը ստրես էր, որ պետք է տեսներ Ադրբեջանի իրան զինված մարդկանց, զինված այդ զինված խումբը շատ ծանր էր տանում երեխեն։ Վաղ տագնապ մղձավանջ, այն ինչը վերջին տարիներին հանգիստ չի տալիս պատերազմ, շրջափակում ու բռնի տեղահանություն տեսած արցախցիներին, նոր միջավայր, նոր պայմաններ, այս ընթացքում շատերը աշխատանք տան, իրենց երեխաներին ուղարկեցին դպրոց կամ մանկապարտեզ, հենց այդտեղից է սկսվեց հոգեբանական նոր փուլ հաղթահարելը։ Ժամանակ պահանջվեց, մինչև երեխեն կարողացավ մի քիչ թեթևանալ, հոգեբանական վիճակից դուրս գալ, տարբեր տեղեր էի տանում երեխային, թե հոգեբանի մոտ էի տանում, թե խաղային թերապիաների, լողի թերապիայի էի տանում, մինչև մի քիչ երեխեն թեթևացավ։ Տարբեր կառույցներ, հասարակական կազմակերպություններ բռնի տեղանությունից հետո լծվեցին Արցախից բռնի տեղահանված անձանց սոցիալական ու հոգեբանական աջակցություն տրամադրել։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից այսօր լրատվականին փոխանցում են Հայաստանի Հանրապետությունում իրականացվում է երեխաների ցերեկային ծառայությունների տրամադրում ծրագիրը, որը Շիրակի մարզում իրականացնում են 3 հասարակական կազմակերպություններ՝ Խաչմերուկ կրթական խորհրդատվական կենտրոն հիմնադրամը, Ընտանիք և Համայնք ու Հայկական Կարիտաս բարեգործական հասարակական կազմակերպությունները։ Ունենք երկու Արցախից եկած ընտանիքներ, ում հետ աշխատում ենք, մեկը մեզ միացել է ավելի շուտ, երկրորդը ավելի ուշ, իր հետ կատարել ենք հուզակամային ոլորտը կարգավորող թերապևտիկ աշխատանքներ, մեր խմբում ադապտացվելու ինտեգրվելու աշխատանքներ։ Խաչմերուկում Արցախից բռնի տեղահանված երեխաների հետ աշխատում է հոգեբան Աննա Պետրոսյանը։ Ավազաթերապիա, խաղեր, զրույցներ, վարժանքներ երեխաների հետ աշխատում են նոր միջավայրում հարմարվելու ուղղությամբ։ Արցախից տեղահանված երեխաների հետ աշխատում եմ անցած տարվանից։ Մեր նախակրթարան կան Արցախից տեղահանված ընտանիքի երեխաներ, ունենք նաև դեռահասներ, ովքեր հաջողում են կենտրոնի ցերեկային խմբակ եւ արտ-թերապևտիկ այլ խմբակների են մասնակցում։ Սովորաբար ընտանիքի մեծերի հոգեբանական վիճակը եւ վարկը ուղիղ ազդեցություն է ունենում երեխաների վրա, նշում են մասնակիցները։ Ուսի երեխայի հետ հոգեբանական աշխատանք տանելիս շատ կարեւոր է նաեւ աշխատանքը ծնողի հետ։ Գլոբալ փոփոխություն ունեցած անձանց վարկը, տագնապը, անփույթ խոսքերը, չֆիլտրված ինֆորմացիայի քննարկումը տան մեջ երեխաներին դարձնում է ավելի խոցելի։ Երեխաները սկսում են ունենալ խնդիրներ, որի միջոցով իրենք ծնողներին, ընտանիքի անդամներին, մեծահասակներին բերում են մասնագետների մոտ, որպիսի ամբողջ համակարգը կարգավորվի։ Երեխան, քանի որ արդեն մեծ է ու գիտակից տարիքում է, նաև մեծերի խոսակցություններից է շատ նեղվում, դե ես էլ իհարկե նեղվածությունս չեմ կարողանում անընդհատ թաքցնել։ Ինչպես ամբողջ Հայաստանում, Շիրակի մարզում եւս սոցիալ-հոգեբանական աշխատանքներ տարել են նաեւ ծնողի դպրոց հասարակական կազմակերպությունը։ Հիմնադիր Աննա Վելիցյանը նշում է, շատ դեպքերում ընտանիքները դեռ սոցիալական խնդիրները չլուծված չեն կարողանում անգամ մտածել հոգեբանական խնդիրներ լուծելու մասին։ Գիտեք, սոցիալական խնդիրները չլուծված հոգեբանական խնդիրներին չես էլ կարողանում անդրադառնալ։ Շատ հաճախ բախվում ենք իրավիճակի եւ երբ կա գիտակցումը, որ ունեն հոգեբանական խնդիր, դժվարություն, երեխան ծնողը վախեր լինի, դեպրեսիվ սինդրոմներ լինեն, ուղղակի անհարմարվելու անհանդուրժողականության ագրեսիաներ լինեն թե երեխաների թե ծնողների կողմից, բայց քանի դեռ լուծված չեն խորը սոցիալական խնդիրներ, այդ մարդիկ պատրաստ չեն անցնելու հոգեբանական խնդիրներ լուծման։ Ես թեկուզ մեծ եմ, գիտակցում եմ, բայց ամեն դեպքում ես ինքս էլ մի քանի անգամ դիմել եմ հոգեբանի, ստացել եմ խորհրդատվություններ, այս պահին էլ հոգեբանի խորհրդատվություն ստանում եմ, ու երեխան էլ ստանում է հոգեբանի խորհրդատվություն։ Երեխաների սոցիալ-հոգեբանական կարողությունների եւ կյանքի հիմնական հմտությունների զարգացում, խոսքային խնդիրների հաղթահարման ուղղված ծառայություններ, մասնագիտական կողմնորոշում, արտ-թերապիա, սոցիալական աշխատանք ընտանիքի հետ շահագրգիռ կողմերի ներգրավմամբ, կյանքի դժվարին իրավիճակում հայտնված երեխաների իրավունքների, այդ թվում ընտանիքում ապրելու իրավունքի իրացման համար նպաստավոր պայմանների ստեղծման նպատակով, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունից փոխանցում են, որ վերոնշված սոցիալական ծառայությունները իրականացվելու իրականացնում են երեխաների ցերեկային ծառայությունները ների շրջանակներում, դրանք կլինեն շարունակական։ Նաիրուհի Միքայելյան, Աստղիկ Խաչատրյան, Խան Հովանեսյան, այսօր